Գիտեք ինչպես կանել մեքենան զուգահեռ։ Եթե ազատ տարածությունը մոտ 1.5 ավտոմեքենայի չափ է, ապա կայանել այդպիսի տարածության մեջ կարելի է միայն հետադարձ ընթացքով։ Առաջինը, որ պետք է անել, դա կանգնել այնպես, որ մեր մեքենայի հետին մասը լինի մոտավորապես նույն գծի վրա դիմացի մեքենայի հետ։ Կարող ենք հավասարվել հայելիներով, բայց միայն այն դեպքում, երբ մեքենաները նույն չափի են։ Ձեր մեքենայի և առջևի մեքենայի կողային տարածությունը պետք է լինի 0.5 մետրից 1 մետր։ Մինչև վերջ պտտում ենք ղեկը դեպի աջ և սկսում ենք հետընթացը։ Ուշադրություն, նայելով ձախ կողային հայելու մեջ շարունակում ենք շարժումը այնքան ժամանակ, մինչև հայելու մեջ կտեսնենք հետևում կայանած մեքենան։ Նրա առջևի մասը պետք է ամբողջությամբ տեսանելի լինի։ Այդ պահին պետք է կանգ առնել և ուղղել ղեկը ու նորից շարունակել հետընթացը։ Անհրաժեշտ է, որ մեր ավտոմեքենայի դիմացի մասը հասնի մեր առջևում կայանած ավտոմեքենայի հետևի հատվածին։ Ուշադրություն, պետք է վստահ լինել, որ մեր մեքենայի առջևի աջ անկյունը չի հպվում դիմացի մեքենային։ Եվ հենց այդ պահին ղեկը պտտում ենք մինչև վերջ ձախ և մոտեցնում մեքենան հետևի մեքենային։ Կողմնորոշվելով կողային հայելիներով կանգ ենք առնում հետևում կայանած մեքենայից ոչ հեռու, ուղղում ղեկը և մի փոքր շարժվում առաջ։